Մոգալակե ինգա լոնդարիձը մեդիաշի գարձելուլի առասցորի ինպորմացիս գամոս ասամարդոշի չիվուլ սապիր էպ, սակմեղ էպա Սարաջիշուլիս մետրոս ադգուրշի գուշին մոմխտար ուբեդուր շեմտխեված ռոմլիս դրոսած ախալ գազրդա մամակացի Ինգա լոնդարիձը ամբոպս, որ սասամարդլոս մոմավալ կոյրաշի մի մարդավս։ Չեմիշվիլի սուրատի շերեշալատ սխի սուրատչի, դա սախելի նգուարի էրտի դա իգիվ էիխո։ Կավի գերուստավի որիս կուրի էշի, Telefoni arkonda tanda, movida tertmedi roxtebuda mashi. Inam shemomakoda chemi khmari da ai arvi. Tosabats samshabats chevitan sachivas. Movitkhod bodis. Pirdapir eteri bodis. Qvela chemi sanatesao tsinashe. Kim imitoro da ai daixotsa teteli chemi sanatesao rasats kvia.